ես, հնա այսօրևս ակտիվիստ պատկես գասպարին այստեղ բողոքի միջոցառում իրականացրես, թե ձեր մեկին այդ իմաց հիմա այլ շարունակում է նրա պահանջը և պահանջը այն է, որ դուք չպաշտպանեք այն մարդկանց ջահերը, ովքեր չեն ցանկանում, որ դուք պաշտպանեք։ Դուք էլ նախորդ նիստից հետո մեր լրագրողին ասել եք, որ դուք իրական պաշտպանություն չեք իրականացնելու։ Այս դեպքում ինչ պարզապես չհրաժարվել եք ստեղ խաղից։ Նախ նշեմ, ես չեմ ճանաչում Ռոբե Վարդգես Գասպարին և չեմ էլ ուզում ճանաչել։ Ինչ ակցիաներ է կատարում, բացարձակ ինչ չի հետաքրքրում, որովհետև նա չի կարող որևէ ձևով խոչընդոտել իր մասնագիտական գործունեությանը։ Երկրորդ, ձեր հարցը մասնավորապես ակտիվիստ և հայտնում է, որ իբր չի ցանկանում և այլն, ինձ համար անհասկանալի առհասարակ նա ով է, այս դատավարության հետ ինչ առնչություն ունի, կոնկրետ Սեֆիլյանի և Պողոս Ներսիսյանի մասով ինչ շահագրգռվածություն ունի։ Ես ընդամենը ձեզ բացատրեմ մեկ հանգամանք։ Ուրեմն քրեական դատավարությունը նախատեսում է պարտադիր պաշտպանի մասնակցության նորմ։ Դա նշանակում է, երբ անձը իր ընտրած պաշտպանին իր ցանկությամբ ընտրած պաշտպանին չի ապահովում դատական նիստին և նա հեռացված է դատական նիստերից, այսինքն նրա նկատմամբ կիրառված է դատական սանկցիա, այդ դեպքում առաջ է գալիս պարտադիր պաշտպանի մասնակցության նորմը, այսինքն մինչև նա չներկանա դատարան, իմ լիազորությունները օրենքի ուժով չի կարող դադարեցվել, այսինքն ես մասնակցում եմ դատական նիստին, որովհետև Սեֆիլյանը և Պողոսյանը հեռացված են դատական նիստերի դահլիճից։ Այսինքն երբ բերվեն և նրանք ասեն, որ չեն ցանկանում, որ դուք պաշտպանեք, դուք կհեռանաք։ Երբ բերվեն և նրանք շարունակեն նույնիսկ իրենց ցանկությամբ ընտրած պաշտպանի բացակայության պայմաններում իրենք անձամբ իրենց շահերի պաշտպանությունը շարունակեն իրականացնել, այստեղ ոչ թե իրենց ցանկությամբ, այլ օրենքի ուժով պետք է դադարեցվի իմ լիազորությունները, որտեղ անձը իրավունք ունի իր ցանկությամբ, այսինքն այստեղ պարտադիր պաշտպանի մասնակցությունը արդեն վերանում է։ Իհարկե, եթե դատարանը հրաժարումը կոնկրետ հանրային պաշտպանի ծառայությունից օգտվելու ընդունի, եթե դատանը չընդունեց, դարձյալ իմ իրավասությունները չի կարող դադարեցնել, սա օրենքի պահանջն է։ Նախորդ պաշտպաններից մեկները տեսանք, որ նրանք պարզապես հեռացան դատարանի դահլիճից, դուք էլ ասել էիք, որ փորձել եք այցելել Սեֆիլյանին, նա չի ցանկացել, ինչ ասել էիք, նշանակում է, որ նա չի ցանկանում, ձեզ հետ որպես պաշտպան։ Դե ոնց, սա ոչ բավարար չէ, որովհետև կներեք, էլ ինտերվյու ենք անում, դեռ մի քիչ կամ։ Մի հատ հարցը կներեք։ Սեֆիլյանը, ասել եք, որ դուք այցելել եք Սեֆիլյանին, նա հրաժարվել է ոչնչացել, սա չի նշանակում, որ անհասկացան ձեր ծառայությունից որպես պաշտպան հրաժարվում են։ Եվ նախորդ հանրային պաշտպաների կորցունեն, ովքեր պարզապես հեռացան դալից, ինչու՞ է։ Ես բոլոր հարցերին պատասխանեմ, երբ որ այս խումբը այստեղից հեռանա։ Եթե կարող եք ապահովել, ապահովեք, որպեսզի ուրեմն դիմեք ոստիկաններին, լավ, ես ձեզ եմ ինտերվյու տալ և մնացածին ինտերվյու չեմ տալ։ Դուք լսեցիք, ես ինչ հայտարարեցի և խնդրում եմ ապահովել, դուք էլ հարգեք իմ իրավունքը, ես հարգեցի ձեր իրավունքը, ձեր հարցերին պատրաստ եմ պատասխանել միայն, եթե մենք կլինենք առանձին։ Ես ոստիկան չեմ, որ ապահովեմ։ Ուզում եք ձեր հարցերին պատասխանեմ, ուրեմն ապահովեք, եթե ոչ տեսություն, ուրեմն ընդհատենք, ստիպված եմ, կներեք։ Հերացիր! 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 Ha. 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 Ha